Մայր Աթոռի Էչմիածինը գործվածքի և գեղանկարի վերականգնող երկու մասնագետ ունի։ Վերականգնող մասնագետներն աշխատում են Մայր Աթոռի թանգարաններում, որտեղ պահվում են մշակույթի արժեքավոր իրեր։ Կարիք կար նաև մետաղի վերականգնման մասնագետի։ Մայր Աթոռի թանգարանների աշխատակից Հրանուշ Պապիկյանն արդեն մեկ ամիս է գործնական գիտելիքներ է ձեռքբերում Էրեբունի թանգարանում։ Շատ հետաքրքիր է ուսումնասիրելը, մշակել, մաքրել, վերականգնել, նոր կյանք հաղորդել իրերի, ու մեծ ուրախություն եմ ապրում, որ միջնադարյան արժեքները մեր մշակույթը հետագայում կվայելի մեր ապագա սերունդը։ Մասնագիտությամբ նկարիչ Մանվել Խալաչյանը Էրեբունի թանգարանի գիտահետազոտական վերականգնման և ամրակայման բաժնի ղեկավարն է։ Մետաղի վերականգնմամբ զբաղվում է շուրջ 8 տարի, ասում է, որ վերականգնողի աշխատանքի հաջողությունը համբերատարությունն է, իսկ գրավչությունը իրն իր նախնական տեսքին վերադարձնելու հաճույքը։ Աշակերտ ունենալու հայրասուղիքի առաջարկը սիրով է ընդունել, ուրախ է, որ հմտությունն ու փորձը կիսելու առիթ ունի։ Ընդհանրապես վերականգնողի պահանջարկը Հայաստանում կապ չունի դա մետաղի, կերամիկայի, որմնանկարի, նկարի վերականգնողները Հայաստանում շատ քիչ են, և եթե հնարավորություն կա մի հոգով ավելացնել վերականգնող Հայաստանում, դա իհարկե մեզ շատ հաճելի և ուրախալի է։ Արծաթե այս ճարմանդը Մայր Աթոռի Էչմիածինի թանգարաններից է բերվել 18-19-րդ դարը թվագրվում։ Նախկինում այս տեսքն է ունեցել, պատված է եղել կորոզիայի հաստ շերտով, այժմ վերականգնվել է ստացել նախկին փայլն ու գեղեցկությունը։ Ի դեպ, քիմիական որևէ միջամտություն չի ցուցաբերվել։ Մաքրումն ու վերականգնումը միայն գործիքների օգնությամբ են կատարվել։ Գոտին նույնպես Մայր Աթոռից է բերվել։ Վերականգնումը բավական մեծ աշխատանք է պահանջում։ Իրը բերվել է Մայր Աթոռ մի սարկավագի կողմից, ով իր բահում գործ անելուց գտել է այս գոտին, թվագրվում է Քրիստոսից առաջ 13-ից 11-րդ դարը։ Նաև նշեմ, որ բրոնզը և պղինձն է, որ պատվում է կանաչ թաղանթով, միայն արծաթն է, որ պատված է սև թաղանթով։ Երբ որ տվյալ գոտին հայտնվեց մեր մոտ, մենք իհարկե մի քիչ զարմացանք, որովհետև Էչմիածինի թանգարանում երկրորդ հազարամյակի գոտի մի քիչ բարդ էր պատկերացնելը, բայց հետո արդեն Հրանուշը, երբ որ ներկայացրեց հայրասողիկի միջնորդությամբ, որտեղից է եկել, ոնց է եկել այդ գոտին, դա շատ ուրախալի էր, որ այնտեղ էլ կան նման տիպի շատ յուրահատուկ և լավ պահպանված գոտի, որը պատված էր օքսիդի հաստ շերտով, որը ընթացքում մենք վերացնում ենք հետագա ավարտին արդեն օրգանական ապակու վրա ենք իրան ձգելու և պատրաստենք ցուցադրության։ Շաբաթվա 3 օրերի մեծ մասը Հրանուշը թանգարանում է անցկացնում, անհամբերությամբ է սպասում Մայր Աթոռում լաբորատորիայի բացմանը, որտեղ պիտի նոր կյանք հաղորդի վերականգնման ենթակա մետաղե իրերին։ Մերի Հովսեփյան, Տիգրան Մինասյան, եկեղեցական կյանք։